Ռուսաստանից Հայաստան մատակարարվող բնական գազի շուրջ խոսակցությունը սկիզբ առավ Փաշինյան-Պուտին ապրիլ 1-յան հանդիպմանը։ Հիշում եք, Պուտինն այն ժամանակ Հայաստանի գործադիրի ղեկավարին հիշեցրեց, թե ինչ գնով են գազը մատակարարում Հայաստանին եւ ինչ գնով են վաճառում Եվրոպային։ Դուք գիտեք, էներգակիրների գները, օրինակ գազի գինը Եվրոպայում անցնում է $600 1000 խորանարդ մետրի դիմաց, իսկ Ռուսաստանը գազ է վաճառում Հայաստանին $177.5 1000 խորանարդ մետրի դիմաց։ Տարբերությունը մեծ է, տարբերությունը էական է։ Այս հայտնի ու լարված հանդիպումից հետո իշխանական թևը տարբեր փորձագետներ սկսեցին դեպի Հայաստան գազի հնարավոր այլընտրանքներից խոսել։ Շրջանառվեցին Իրանից, Թուրքմենստանից, նույնիսկ Ադրբեջանից գազ ներկրելու տարբերակները։ Այս մասին պաշտոնական տեսակետ էլ հնչեց հայկական կողմից։ Ադրբեջանից, Թուրքմենստանից, չգիտեմ, Պարսկստանից, բոլոր այն հնարավոր երկրները, ովքեր որ գազ են վաճառում եւ ենթակառուցվածքները թույլ են տալիս, որ մենք այդ երկրներից գազ գնենք։ Իշխանական թիմից այս լուրն էլ հայտնեցին, թե 2023-ին ըստ հավաստի տեղեկությունների Հայաստանը մոտ 2 ամիս այրել է ադրբեջանական գազ։ Պատմությունը հետևյալն է. այդ ժամանակ գազամատակարար խողովակաշարի վրա վերանորոգման աշխատանքներ անելու պատճառով Ռուսաստանից գազ չէր մատակարարվում Հայաստան, եւ իրավիճակից ելնելով Գազպրոմը ձեռք է բերել ադրբեջանական գազ ու մատակարարել Հայաստան։ Իշխանական նախկին падգամավորներից հայտնել են, թե կա տեխնիկական հնարավորություն Ադրբեջանից Հայաստան գազ հասցնելու համար։ Նույնիսկ գազի փոխարինման ճանապարհները կամ այլ երկրներից գազ ներմուծելու ճանապարհները կարող տարբեր լինեն։ Շատերը խոսում են, որ մի քանի ամսվա մեջ հնարավոր է սա Ադրբեջանից գազամուղ կառուցել, այդ գազամուղը գա, այդ գազը ստանալ, բայց այստեղ մենք Գազպրոմ արտերիայի հարց ունենք, որը այս պահին ռուսական բան ունի։ Արդյոք դրա փոխարինելու հարցը լինելու իրավական հարցեր կան այդտեղ եւ այլն։ Այսինքն այդ ճակատագրախսերը, որոնք առաջանում են այս իրավիճակում, բավականին շատ կարող լինեն։ Տեղեկություն կա նաև, որ 2021-ին է ռուսական գազը կարճ ժամանակով Հայաստան հասել Ադրբեջանի տարածքով, երբ Ռուսաստանում գազատարի վերանորոգում էր ընթանում։ Այդ դեպքում, ըստ մասնագետների, գազը ռուսական էր, ոչ թե ադրբեջանական։ Ադրբեջանը պարզապես տարանցման երկիր էր։ Ընդհանրապես Ադրբեջանից Հայաստան հնարավոր գազի մատակարարման գնի վերաբերյալ որևէ պաշտոնական առաջարկ հրապարակված չէ։ Դրա համար անհրաժեշտ են քաղաքական համաձայնություններ եւ պայմանագրեր։ Երևան пришел азербайджанский газ։ Ոլորտի պատասխանատուները հիշում են նաև ԽՍՀՄ տարիներին եւ անկախության առաջին շրջանում Ադրբեջանի տարածքով Հայաստան գազի մատակարարման մասին, սակայն դա մինչեւ Ղարաբաղյան հակամարտություններ, հետո այդ մատակարարումները դադարեցին։ Հարց են տալիս վերլուծաբան տնտեսագետները։ Հիմա երբ Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ ամորֆ են հարաբերությունները, ռեալ է, չէ, ռուսական կապույտ վառելիքից զրկվելու դեպքում հետո էլ Ադրբեջանը Հայաստանին փաստի առաջ կանգնեցնի ու հրաժարվի գազ մատակարարել։ Նաիրի Մուրադյան, ժամը լրատվական։